Բարև ձեզ, հարգելի բարեկամներ, եղեք առողջահաղորդաշարը կրկին եթերում է եւ ինչպես միշտ սրտացավ ենք մոտենում մեր առողջությանը եւ այսօր կքննարկենք սիրտը, մասնավորապես սրտամկանի ինֆարկտ։ Մնացեք մեզ հետ։ Չգիտեմ, լսել եմ ուղակի։ Լսել եմ, բայց մարդիկ չեն հետաքրքրվում դրանով։ Եթե հետաքրքրվեն, կհիվանդանան։ Ավելի լավ ոչ իման այդ գործ չունենաս, ոչ կհիվանդանաս, ոչ բան։ Տեղյակ չեմ նույնից։ Ոչ։ Ոչ։ Ճիշտ չէ։ Դրա միջոցով ստուգում են անոթների խցանման փաստ արկա է, թե ոչ։ Եվ այսպես բարեկամներ, սիրտ, որը որ շատ կարևոր ստրատեգիական օրգան է մարդու լիարժեք կյանքի համար։ Սակայն իրականում որևիցե օրգան համակարգ երկրորդական չէ, բոլորը ունեն իրենց կարևոր նշանակությունը։ Այսօր կխոսենք սրտի մասին սրտաբանի հետ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Մասնավորապես այսօր ընտրեցինք սրտամկանի ինֆարկտի թեման, որը որ ինչպես հասկանում եմ բավականին տարածված է Հայաստանում եւ ցավոք սրտի շատ հաճախ է հանդիպում, ինչ-ինչ պատճառներով, թե ինչ պատճառներով այսօր կիմանանք, սակայն առաջին հերթին հետաքրքիր է իմանալ ինչ է սրտամկանի ինֆարկտը։ Սրտամկանի ինֆարկտ դա մի ծանր հիվանդություն է, որի դեպքում նվազում կամ դադարում է արյունահոսքը, բերելով սրտամկանի վնասման, մերուկացմանը։ Հիմնական մեխանիզմները դա կորոնար զարկերակների, հապսակաձև զարկերակների վնասումն է, ինչն է վնասում աթերոսկլերոզը, երբ աթերոսկլերոտիկ վահանի կանոթի ներսում վնասվում է, այդ հատվածում տրոմբերի առկայություն են լինում եւ 100%-ով լուսանցքը փակում է եւ լինում է մերուկացում։ Մկանը չի կծկվում, այսինքն թթվածին չի գնում, չի կծկվում եւ լինում է մերուկացում։ Այո, ինչպես պարզ է, սիրտը դա իրենից ներկայացնում է մկան, ինքը պոմպ է, որը արյուն է մատակարարում տարբեր օրգան համակարգներ եւ այս պարագայում երբ որ խցանվում է համապատասխան կարևոր անոթ, ինչպես ճիշտ նշեցիք մասնագիտական լեզվով կորոնար անոթ, այս պարագայում ամեն ինչ խախտվում է։ Այո, իհարկե։ Ինչպես ասացի, պսակաձև զարկերակներն են հիմնական պատճառը մեր ինֆարկտի։ Ունենք իհարկե գործոններ, հա, ֆակտորներ, որոնք փոփոխվող եւ անփոփոխ են, ինչը նպաստում է սրտամկանի ինֆարկտին։ Անփոփոխ ֆակտորները դա սերն է, դա տարիքն է եւ ժառանգական նախատրամադրվածությունն է, եւ անփոփոխ ֆակտորները դա զարկերակային հիպերտենզիան է, դա շաքարային դիաբետն է, դա խոլեստերինի բարձր քանակն է արյան մեջ, դա վատ սննդակ կարգն է, դա ծխելն է, դա ալկոհոլի չարաշահումն է, դա ճարպակալումն է, այդ ամենը ստրեսը, հարգելիներս, որը ինչպես հայտնի է վերջերս, նաև պարզ դարձավ, որ կարիեսի առաջացման նախադրամադրվածությունը նաև կարող է լինել հենց ստրեսը, այո, ստրեսից առաջանում են շատ տարբեր հիվանդություններ, այնպես որ պետք է պահպանել ձեր առողջությունը եւ նյարդերը։ Նյարդերը եւ առողջությունը փոխկապակցված են եւ սրտամկանի ինֆարկտը նույնպես այս պարագայում շատ կարեւոր է, այնպես որ նյարդերը լավ պահեք եւ միացեք մեզ մի փոքր անց։ Հայաստանը դասվում է այն երկրների շարքին, որոնց համարում են ծերացող երկիր։ Դա նշանակում է, որ ոչ աշխատունակ բնակչության քանակը շուտով հավասարվելու է աշխատունակ ազգաբնակչությանը։ Աշխատունակ բնակչությունը փաստացի համարվում է նյութական արժեք եւ երկրի համար ուժ ձևավորող մարդիկ։ Այսօր կքննարկենք այն բոլոր գործոնները, որոնց շնորհիվ հայը կարող է պահպանել իր աշխատունակությունը ավելի երկար, իշա ինքն իրեն, իր ընտանիքին եւ մեր հանրությանը։ Առողջապահության համաշխարհային կազմակերպության տվյալներով տարեկան սիրտ անոթային հիվանդություններից երկրագնդի վրա մահանում են 17 միլիոն մարդ։ Այո, այո, դուք ճիշտ լսեցիք, 17 միլիոն մարդ մահանում են տարեկան միայն սիրտ անոթային հիվանդություններից։ Անադառնալով հայաստանյան վիճակագրությանը, աշխատունակ բնակչության մոտ գերակշռող դեպքերում աղետը վրա է հասնում հիմնական մի պատճառից, դա թրոմբոզն է։ Եթե խոսենք հասկանալի լեզվով, սիրտը մկան է, որը մշտապես մարզման կարիք ունի։ Բոլոր այն դեպքերում, երբ սիրտը կորցնում է մարզական վիճակը, վաղ թե ուշ հանգում են սրտային խնդիրներին։ Ավելնորդ քաշ, շաքարային դիաբետ, ոչ ակտիվ կյանք,
Վարվելակերպը, ստրեսային իրավիճակները, ծխախոտը եւ այլն, այդ բոլորը հանդիսանում են սրտի թշնամիները։ Ցավով, նաեւ պետք է փաստենք, որ կորոնավիրուսը նույնպես շատ սիրում է խայթել սիրտը, որի մասին կորոնավարակով հիվանդացածները տեղեկացնում են առողջանալուց հետո, երբ սկսում են զգալ սրտի կողմից առաջացած գանգատներ։ Եվ այսպես մենք բազմիցս լսել ենք այն բոլոր վտանգների մասին, մեզ բազմիցս պատմել են ճիշտ եւ երկար ապրելու գաղտնիքը, թերևս մենք ինքներս այդ ամենը շատ լավ գիտենք, սակայն լրջորեն չենք ընկալում, չենք փորձում այն կիրառել, որպեսզի ժամանակին կանխել այն, ինչ փաստացի այնքան հեշտ է կանխել։ Եվ այսպես ինֆարկտ, չարաբաստիկ ինֆարկտ, որը որ շատ հաճախ է այն հանդիպում։ Այսօր մեր հեռուստադիտողներին նաև կուզենամ ներկայացնել, թե ինչ սիմպտոմներ են լինում, ինչ կլինիկական ախտանիշներ են լինում, որպեսզի արդեն պացիենտը ունենա այդ բարձր գիտակցությունը եւ հասկանա սա ինչ հիվանդություն է, սա ինչ նախադրամադրվածություն է, ախտանիշներ։ Իհարկե, շատ կարեւոր հարց է։ Ախտանիշները պացիենտը պետքա տարբերակի, որնա սրտային, որը սրտային ցավ չի։ Սրտային ցավ ամենահաճախ դիտվող ախտանիշը, ցավը, դա կրծքավանդակի ճնշող, այրող, սեղմող ցավն է, որը ճառագայթում է դեպի թիկունք, ձախ ձեռք, ծնոտ, պարանոց, կարող է նաև չճառագայթել, որը տևում է 15-20 րոպեից ավել։ Ասեմ ավելին, 30% եւ ավել պացիենտների մոտ դիտվում է ատիպիկ կլինիկան, երբ սրտային գանգատ չէ թվում է, այլ թվում է, որ որովային է, կամ ասթմատիկ է, կամ արիթմիկ է, կամ ուղեղային, կամ ընդհանրապես համր, անցավ, չնայած մեր պոպուլյացիան բնորոշ է անցավ տիպը, հա, սրտամկանի ինֆարկտի, բայց ամեն դեպքում պետք է հասկանանք, որ անգամ եթե որովայնում փկվածություն կա, ցավ կամ մետեորիզմ կա, հա, պետք չի մտածել, որ սա ուղղակի որովայնն է, պետք է անպայման նաև սիրտը, գոնե էլեմենտար էկագեն պետք է անել հերքելու համար, այսինքն սրտայինը հերքելու համար։ Հետո ասթմատիկը, երբ որ կա շնչարգելություն, օդի պակասի զգացում, հևոցներ, նաև կարող են լինել սրտային։ Ամենահաճախ լինում է ուղեղային, երբ որ գլխապտույտներ ալինում, ուշագնացության էպիզոդներ ալինում, կասկածում են ինսուլտ, բայց այնուհետև դա ինֆարկտի հետևանք է լինում։ Ինչպես ասացի, մեր պոպուլյացիան բնորոշ է, որ լինում է անցավ տեսակ, երբ որ պացիենտն այսպես ոտքի վրա տանում է, հա, սրտամկանի ինֆարկտ, երբ կամ պացիենտը լինում է ընդհանրապես անցավ, երբ որ պացիենտը քնում է ու էլ չի արթնանում ամենավատ դեպքում, եթե գանգատել անգամ չկա, տարին մեկ անգամ պետք է հետազոտվել, էլեկտրոսրտագրություն անել հերքելու համար սրտային պաթոլոգիան։ Այո, ինչպես հաճախ եմ ասում ու էլի չեմ հոգնելու ասեմ, միշտ ասելու եմ, ախտորոշումը դա կանխարգելումն է։ Այո, ճիշտ եք ասում, ինչքան շուտ կանխարգելես, այդքան ավելի քիչ մկան կվնասվի։ Ինչքան շուտ կանխարգելես, այդքան ընդհանրապես չվնասվի։ Իհարկե, իհարկե կարող է նաև ընդհանրապես չվնասվի։ Քանի որ կան հետազոտություններ, բազմաթիվ հետազոտություններ, որոնք օգնում են, հա, բժշկին հասկանալ, սա սրտային ինֆարկտ է, թե ուղղակի անկայուն ստենոկարդիա է։ Դրա համար պետք է էլեկտրոսրտագրություն, էխոկարդիոգրաֆիա արվել եւ այրան հետազոտություններ, պետք է տրոպոնին հանձնել կամ CKMB, հա, կրեատինին կինազան ավելի քիչ է կիրառվում, ավելի շատ տրոպոնինի, որովհետև նա գերզգայուն է, ավելի շուտ է ցույց տալիս։ Այո, այդ գործոնի դեպքում, այդ լաբորատոր հետազոտության դեպքում շատ բան պարզ է լինում, արդյոք սա ինֆակտային իրավիճակ է եւ իսկապես բժշկությունը ստեղծել է այդ հնարավորությունը լիարժեք հասկանալ, արդյոք սա ինֆարկտ է թե ոչ, այնպես որ այո, շատ կարևոր է այդ ամենը։ Այո, իհարկե բժշկությունը շատ է առաջադիմել եւ շատ-շատ լաբորատոր հետազոտություններ կան, որոնք օգնում են բժշկին ճիշտ ուղղորդվել, որովհետեւ երբ ճիշտ ախտորոշում ես, վարման պլանը, բուժման պլանը փոխվում է։ Դրա համար ճիշտ ժամանակին հետազոտություններ կատարելը դա բուժման 90%-ն է։ Եվ բարդությունները մեծ հաշվով բավականին կարող են լինել ճակատագրական, եթե կարելի է։ Իհարկե, ամենահաճախ բարդություններից մեկը դա սրտային անբավարարությունն է, երբ վնասվում է սրտային պոմպայի ֆունկցիան, այսինքն երբ սրտամկանը վնասվում է, կծկողականությունը թուլանում է ինչ-որ մի հատվածին, նայած որ պսակաձև զարկերակն է խցանված, այդ հատվածի մկանը վնասվում է եւ պոմպային ֆունկցիան է վնասվում, այսինքն ինքը օրգան համակարգ չի կարողանում նորմալ արյուն մղել, հետեւաբար թթվածնով հագեցնել եւ լինում է սրտային անբավարարություն։ Կարող է լինել կարդիոգեն շոկ, կարող է լինել թոքի այտուց, կարող են լինել սրտային պատրվածքներ եւ հիմնավատակ գույն դեպքում մահ,
տարբեր առիթմիաներ նաև կարող են լինել։ Դրա համար բոլորին հորդորում ենք, որ ճիշտ ժամանակին դիմել։ Այո, ինչպես երևի շատերին կթվա, որ մենք այս ֆորմատով փորձում ենք վախեցնել, ահաբեկել ԱՄՆ-ին, հարգելիներս, ասում ենք այն ինչ որ կա, այն ինչ որ տեսել ենք, այն ինչ որ ապացուցված է, խոսում է ապացուցողական բժշկությունը եւ փաստերը, այնպես որ շատ կարեւոր է հետեւել եւ նորից եւ հետեւել, առավել եւս դա վերաբերվում է այն հանգամանքներին, երբ որ միգուցե այնուամենայնիվ բժշկությունը չի հասել այն մակարդակի, որ հետևանքները կարող են վերացնել, վերանալ, սա շատ ներողություն մի փոքր կարող է իմ մասնագիտության համեմատություն բերել, ատամներ չի, որ տեղադրես իմպլանտանտներ եւ վերջ, չնայած ոչ մեկ չի երբևիցե ասում, որ իմպլանտները դրանք կփոխարինեն ձեր բնական ատամները, ինչևիցե սիրտը շատ կարևոր է, այնպես պետք է անել, որ սիրտը չցավա, կվերադառնանք մի փոքր անց։ Ես իմ մասնագիտական գործունեության ընթացքում շատ եմ այցելում տարբեր օտարերկրաբժշկական հաստատություններ եւ պատկերացնում եք Ճապոնիայի Հոյոկոհամա քաղաքի սրտային վիրաբուժությունը ընդհանրապես չունի գիշերային հերթափոխ։ Կան իհարկե արաբական երկրներ, որտեղ սրտամկանի ինֆարկտի դեպքերը այնքան շատ են, որ մահճակալները հաճախ պակասում են։ Հայաստանը իր նվազ ազգաբնակչության թվականակով չի կարող թույլ տալ այսպիսի շռայլություն, անտեսել հայի սրտին սպառնացող վտանգը եւ հետեւաբար մենք այսօր ցանկանում ենք կրկին եւ կրկին առադառնալ սիրտ անոթային հիվանդությունների կանխարգելմանը։ Այսօր ձեզ կներկայացնենք սիրտ անոթային խնդիրների կանխարգելման եղանակները, որոնց համար չի պահանջվում ֆինանսական զգալի ծախսեր կամ երկար ժամանակ։ Կպատմենք, թե որ մարմնի ազդակներին պետք է ուշադիր լինել եւ անմիջապես դիմել մասնագետին եւ ինչպես կազմել առօրյան, որպեսզի ձեր սիրտը միշտ գոհ լինի։ Սրտամկանի ինֆարկտ, հարգելիներս, խոսում ենք շատ չարաբաստիկ թեմայի շուրջ, սակայն պետք է խոսել, պետք է տեղեկանալ, պետք է լիարժեք պատրաստ լինել յուրաքանչյուր զարգացումներին եւ իմանալ նաեւ բուժման եղանակները։ Այո, իհարկե, բուժման եղանակները շատ կարեւոր են։ Նախ, ինչքան շուտ դիմել, այդքան մենք շուտ կախտորոշենք ինչ խնդիր է։ Ինչպես ասացի, ըստ գանգատների, ըստ ԷԿԳ-ի փոփոխության եւ անալիզների փոփոխության մենք կարող ենք հասկանալ, սա էստելևացիով սթեմի է կամ առանց էստելևացիայի նոն սթեմի է, թե անկայուն ստենոկարդիա, որովհետեւ վարման մեթոդիկան է փոխվում, հա։ Եվ 100%-անոց ակլյուզիա հայտնաբերեցինք, այսինքն 100%-անոց մեր ψակաձև զարգերակը փակ է, բնականաբար իր հիմնական բուժումը դա ռեպերֆուզիան է, կարանարագրաֆիան է։ Իհարկե կա եւ տրոմբոլիտիկ բուժման մեթոդ, բայց դա ավելի քիչ է կիրառվում, որովհետեւ հիմա հիմնականում շուտ են հասցնում ռացիենտներին հիվանդանոց, որտեղ կատարվում է ինվազիվ միջամտություն եւ կարանարագրաֆիա են անում, դա նույն ժողովրդական լեզվով զոնդավոր։ Նախորդ մեր հաղորդումների ժամանակ մենք ունեցանք բավականին ճանաչված հյուր, պրոֆեսոր Մաչինը, որը ներկայացրեց ժամանակակից արդեն կորոնոգրաֆիայի տեսակը, որ արդեն կատարվում է արդեն ամբուլատոր պայմաններում, իհարկե Հայաստանում դեռ չի կատարվում, սակայն կան դեպքեր, երբ որ պացիենտը գալիս է, իրականացվում է կորոնոգրաֆիա, այնուհետև գնում է տուն, այո, բժշկությունը զարգանում է, եղանակները նույնպես, սակայն դա չի նշանակում, որ պետք է լինել ապահովված եւ համոզված լինել, որ դա չի դիպչելու իրեն, եւ բուժման եղանակները իրականում բավականին տրավմատիկ են եւ բարդ են եւ այդ վիրատությունները նույնպես։ Ուզում եմ ասեմ, որ կորոնարագրաֆիան զոնդավորումը, հա, ժողովրդական լեզվով, դա վիրահատություն չէ, դա ինվազիվ միջամտություն է, եւ Հայաստանում դա վաղուց արդեն կիրառվում է։ Ինչ մեթոդով է կիրառվում? Ազդրային զարգերակով կամ ձերքի զարգերակով կոնտրաստ նյութ է ներմուծվում եւ նկարվում է ψակաձև զարգերակները։ Դեպ ներեգություն մենք նաեւ տեսնում ենք մեր էկրանների շուրջ, էկրանների վրա, թե ինչպես է կատարվում ոչ թե կորոնարոգրաֆիան, այլ
stand-up-urma, ajo, stand-up-urma mi hatvat. Ajo, e spahin, hens, et atrosclerozica macruma, ha, inca atroscleroza vor aheta gaium, balon dilatația iar vom, e stand-ete adervum. Șat care vor, ci șamana, kin, vor ofete plinum mai adepcher, vor artens piața, celinum, imas și linum. Այդ անոթը բացել, կամ լինում է մեկ անոթ չի լինում փակված, այլ լինում է բազմանոթային 3, 4, 5 կամ 6, այդ դեպքում խորհուրդ է տրվում ավտոկորոնար շունտավորում, դա արդեն բաց վիրահատություն է, դա ռիսկի գործոնները բնականաբար ավելի շատ են։ Որոշակի ժամանակ հատված կա, որ ինքը պետք է կարող է մնալ եւ դա ունի, թե դա նույնպես անհատական է։ Դա անհատական է, դա կապված է, այսինքն կենսակերպի փոփոխության հետ։ Եթե դուք ստենտից հետո, ձեզ ստենտավորել են ստենտավորումից հետո, դա էլի լավ չեք պահում, այո, եւ օգտագործում եք նույն։ Այո, կենսակերպից հետո պետք է կյանքի փոփոխվի, պետք է ծխելը թողնել, սնդակարգը կարգավորել, ֆիզիկական ակտիվություն պետք է լինի, պետք չի նստել, եւ եթե ունեն կողմնակի հիվանդություններ, շաքարային դիաբետ, զարկերակային հիպերտենզիա, պետք է այդ ամենը կարգավորվի։ Ապրել առողջ, այո։ Փորձել ապրել առողջ, ինչը կբերի նրան, որ ձեր ստենտը շատ երկարատև կգործի ձեր օրգանիզմում։ Այս պարագայում կյանքը փոխվում է, եւ փոխվում է նաեւ փիլիսոփայությունը պացիենտի, կյանքի նկատմամբ համոզված եղեք, որ արդեն վերաարժավորում է կյանքը եւ ինչպես ապրել այդ ամենից հետո։ Ինչի է, որ ասում եք, փոխվում է, հա, մարդ մտածելակերպը, որովհետև այդ ժամանակ սրտամկան ինֆարկտի ժամանակ մարդիկ գալիս են ինչ-որ մի անդունդային իրավիճակի եւ կա վախ, որ իրանք կորցնում են իրենց կյանքը։ Այդ ժամանակ ամեն մարդ, ամեն ոք գնահատում է իր կյանքը։ Այդ իսկ պատճառով փիլիսոփական մոտեցում է լինում։ Իհարկե, սրտամկան ինֆարկտը դա դատավճիռ չէ։ Սրտամկանի ինֆարկտից հետո պացիենտներին խորհուրդ է տրվում կենսակերպի փոփոխություն, ինչպես ասացիք, սնդակարգի կարգավորում, ծխելը իհարկե թողել, ալկոհոլի, դե այն որ ասում են մի կյանք ենք ապրում, լինում են առիթներ, չես կարող պացիենտին ասել, գիտեք ինչ, ընդհանրապես չպետք է խմեք, չէ, գոնե առիթից առիթ, հա։ Բայց մի կարճեք այդ խոսքերից, հարգելիներս, դա պետք է լինի չափավոր եւ իհարկե ամեն ինչի չափավորն է շատ ավելի հաճելի։ Առողջությունը պետք է լինի անսահման, լիարժեք, սիրտը պետք է լինի առողջ, բոլոր օրգան համակարգերը եւ ընդհանրապես մարդ երջանիկը, երբ որ առողջ է։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Շատ կարեւոր է, որպեսզի ձեր սիրտը երբեք ձեզանից չդժգոհի։ Ինչպես հետեւեք մեր հաղորդաշարերին, եղեք առողջ։ Ձեզ հետ էր Բժիշկ Մանուկյանը։